Իմ ընկերները գիտեն, սա ինչ է, ես հատուկ ուզում եմ երկու բառ ասել ծնողներին. Սիրելի ծնողներ, այն ինչ ձեր երեխաներից պահանջվում է դասերի ընթացքում, այդ սրա համար է պահանջվում, որ արդյունքն էսպիսին լինի. Մի կարծեք, որ առարկան ազգային երկու պար է և հեչ կարևոր առարկան չէ. Սա առարկաներից ամենակարևորն է, քանզի առանց առանց հայրենիք չկա ազգ, վաղվա մեր ապագան այս երեխաներն են, ես վստահ եմ, որ այս սերունդը միասնական սերունդ է և հաղթող սերունդ է մեծանալու, Երանի այն օրը, որ մենք կտեսնենք, ազատ, անկախ ու միացյալ Հայաստան։ Մնացած դեպքերում դուք իմ ընկերն եք, ես ձերս, սիրում եմ բոլորին, իմ սաները։